big night, bottle night, Hargeri Hayrena Gisner. Hengelov, Azgain, Yemichazgain, Hedegal, Angamat Nedur Vora. Ah, I'll Satrat Nedo Yev, Yehashajman Porcero. Pasteritimas, Merbetagan, Amagarki, Tayunichuno. De, Mer Hayreniki Vijago Noren, Turkyo Gome, Serpakarvaz, Michin Yer Michin Areverk, Chihaydaraz, Baderazmi, Karkavijago. G. Մեր հայրենակիցները նորեն աշխարհի չորս կողմեն ծրված։ Ուզեն որ վստահել լինեն։ Մեր թիրքերը բարձ են և պինդ։ Այս բոլոր անցակությունները կունենան ամարժեք պատասխանը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն տարի, թույլ տվեք ինձ, որ հայ ժողովրդին և մեր բոլոր քաղաքացիներուն բախտեմ աջողություն, դանդ և գորով, անուն մեր իրավունքներու և հայրենադիրության, պահանջադիրության խնդրի ատարասի լուծման, իմ կնդունելով այն պաստով, որ մենք տոնիկ ժողովուրդ ենք մեր հայրենիքին, և նաև այն պաստերը, որ 20 հունվար 2017-ը լույսը դեսավ արևելա հայերենով հրճագակիրը պնիկ ժողովուրդների իրավունքների մասին, որ 4 պեդերվար 2017-ը նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ըստերձումի 6-րդ բարեթարցը, որ 5 պեդերվար 2017-ը լույսը դեսավ թուրքերեն լեզվով Հայաստանի պատմության կիրքը, որ 4 մարդ 2017-ը Արևմտյան Հայաստանի Հանրապետության Հայաստան պետության անունով Ամերիկան Միացյալ Նահանգի նախագահ Ուդրո Վիլսոնը ճանաչել է որպես արտարատակ գործիչ Հայաստանի համար, որ 19-21 մարդ 2017 նշեցինք Արևելյան և Հայկական լեգիոնի ըստերձումի 100-ամյակը ինչ շատակ հայ կամավորներում, որ ինգած են բատվոտ աշտին և Արևմտյան Հայաստանի այոց նոր դարին, որ 30 մարդ 2017 ստացանք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ընտրանիկ վարչապետ Տիգրան Փաշաբեջան նամակի ըրաժարականը, որ 27 ապրիլ 2017 հաստատեցինք նախագահական հրամանակիրով թիվ 41 երկրխանի արձիվը որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության զինանշան, որ 5 հունիսը 2017 հաստատեցինք նախագահական հրամանակիրով թիվ 42 Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Փաշաբեջան գործառույթները դատարանելու մասին, որ 5 հունիսը 2017 հաստատեցինք նախագահական հրամանակիրով թիվ 43 Արևմտյան Հայաստանի Հանրապետության նոր վարչապետի նշանակման մասին, որ 13 հունիս 2017 ընդունեցինք նախագահական արձանագրությունով թիվ 1 Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի իրավական անձնաժողովի որոշումների մասին, որ 24 հունիս 2017 Արևմտյան Հայաստանի Հանրապետություն այսօր նշեց Սևրի տաշնակրի վավերացումի առաջին դարետարձը, որ 4 օգոստոսը 2017 նշեցինք Կիլիգյո անկախության ակտը 97-րդ տարետարձ, որ 4 օգոստոս 2017 Կիլիգյո հայերու ազգային խորհրդի ստեղծումի իրականությունը, որ 9 օգոստոս 2017 հաստատեցինք նախագահական հրամանակիրով թիվ 44 ռուսական հրամանակիրի 100-ամյակին արիտով, որ կճանաչի Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անկախության հաստատված 29 դեկտեմբերը 1917 հին դոմարով, որ 20 օգոստոսը 2017 լույսը տեսավ Արևմտյան Հայերենով Միացյալ Ազգերու Կազմակերպություն հռչակագիրը տնիկ ժողովուրդներու իրավունքների մասին,
որքսան ին օկտեմբերը 2018, ընդունեցինք Արմենիա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի հարցարակությունները, որ 5 նոյեմբերը 2017 ընդունեցինք որպես Աբորինի 6-րդ նստաշրջանի անջատողական բակամավորների ցուցակը հրապարակված 4 նոյեմբերը, որ 5 նոյեմբերը 2017 Արմենիա Հայաստանի ազգային ֆուտբոլային ավակագանը 2018 թիվը ունիսի բիդի մասնակցե Լոնդոնի կայանալիք աշխարհի քաղաքը, որ 17 նոյեմբերը 2017 ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշերը ճանաչել այն վարը ադարազված ելույթները բնիկ ժողովուրդների որպես մարդկության համաշխարհային ժառանգություն, որ 10 դեկտեմբերը 2017 Երուսաղեմի կարգավիճակի հարցի վերաբերյալ, որ 12 դեկտեմբերը 2017 Արմենիա Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի կենտրոնական ընտրական անձնաժողովի ձևավորելու մասին, որ 17 դեկտեմբերը 2017 նախագահ Արմենակ Ապրանյանի ուղերձ Արմենիա Հայաստանի ազգային խորհրդի 13-րդ ամյակի կապակցությամբ, որ 2018 թվականը ելա արտալ և իմաստալից դարի։ Միասին 2018 թվականը ունին կարևոր անդիպումներ, բացի մեր ամենօրյա աշխատանքները, Արմենիա Հայաստանի պետության 100-ամյակներ, թույլ տվեք, որ շնորհավորեմ հայրենիքի մեջ և հայրենիքից դուրս ապրող հայրենակիցների ամանորը, կմաղթեմ Արմենիա Հայաստանի պաշտպանական ուժերուն, մերձավոր արևելքի հայերու և հայ բնիկ ժողովուրդներուն, հույները, ասուրիները, եզդիները, արևիները և քրդերը, ուժեղ դիմադրություն մինչև խաղաղություն, շուտով նորեն գմիանանք։ Մենք ամեն ինչ կնենք, որպեսզի 2018 թվականը լինի դժվարական և տրական տեղափոխություններու տարի Արմենիա Հայաստանի ազգային խորհրդի անդամներուն, Արմենիա Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներուն, ազգային ժողովի պատգամավորներուն և արտերկրի հայկական կառույցներուն գմախտեմ արդյունավետ տարի, թող այդ տրական փոփոխությունները իմքը անտիսանան խորքային և ներդաշնակ գործունեություն իրականացնելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ կլինենք միասնական և նվագալացված ազգային գերագա խնդիրը լուծելու դժվարին ճանապարհին։ Դա 2018 թվականը ելա արտար իրավունքների իրականացման տարի։ Եվս մեկ անգամ կշնորհավորեմ բոլորին նոր տարի և սուրբ ծնունդ, և կցանկանամ քալիք տարին նորանոր աջողություններ գեբարակներու և երազանքներու իրայանացմանը։ Զենքով կամ առանց զենքով մենք միշտ կմնանք մեր ազատամարտիկներու և մեր զինվորներու կողքին։ Շնորհակալություն։